Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք կզրուցենք Վանաձորի ավականու ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ, ներկայացեք խնդրեմ։ Դոխոյան Վահե, ներկայացնում եմ ես հայրենիք խմբակցության ղեկավարն եմ Վանաձորի ավականու։ Այսօր մեծ ուրախությամբ եւ մեծ ցնծությամբ դիմավորում ենք Բագրատ Սերբազանին։ Կարծում եմ, ինչպես մեր համար, այնպես էլ յուրաքանչյուր վանաձորցու ու հայի համար, սա եւ մեծ պատիվ է եւ մեծ հույս վաղվա հայրենիք ունենալու, ավելի լավ հայրենիք ունենալու համար։